Շնորհակալություն, պարոն Սարգսյան, այժմ ամբյոնի մոտ եմ հրավիրում Արամ Փախչանյանին, այբ կրթական հիմնադրամի հոգաբարձուների խորհրդի նախագահ, նախապատրաստվի Արթուր Իշխանյանը։ Բարև ձեզ, ես կարծում եմ, որ մի հարցում կա շատ ուրախալի հակասության բացակայություն բոլորի խոսքերում, որ գնահատական այսօրվա իրավիճակի կրթական Հայաստանում բոլորի մոտ կարծես թե համարյա նույնն է, որ այն գտնվում է աղետալի վիճակում, դժվար վիճակում ես կասեի, և շտապ պետք է ինչ-որ բան ձեռնարկել, դա շատ լավ է։ Ասեմ, որ իմ տեսակետից այդ խնդիրը ունի խոր արմատներ։ Ընդհանրապես, եթե նկատել եք, Հայաստանում այն մարդկանց մոտ, ովքեր տնորինում են պետական և անգամ ոչ պետական, թե խոսենք բանկային համակարգի մասին, ֆինանսները, հիմնականում գերիշխում է վաշխառուների մտածողություն։ Իրենք ասում ենք, ահա, քեզ կոպեկը կտամ, բայց կամ տունդ բեր ինձ հանձնիր, կամ և խոստացիր կոնկրետ բան, եթե կոնկրետ բան չես խոստանում, ոչինչ չես ստանա։ Այդ մտածողությունը համատարած է։ Եվ դա բերում է նրան, որ ընդհանրապես զարգացում չկա ոչ մի գիտության մեջ։ Հայաստան ընդհանրապես դանդաղ է զարգանում, որովհետև օրինակ Հայաստանում, եթե դուք ուզում ես բանկից գումար վերցնես վարկ, քեզ կտան այնպիսի տոկոսով, որ որևէ խելամիտ բիզնես աշխարհի մակարդակով այդ տոկոսով վարկ ստանալուց չի կարող լինել որևէ կերպ մրցել և լինել մրցունակ։ Դա նշանակում է, որ մենք պետք է իրականում առաջնահերթորեն հավատանք ապագային, հավատանք մեր սեփական ռեսուրսներին, հնարավորություններին։ Դրա համար պետք է ունենանք այն երազանքը, որի մասին այստեղ խոսում էր, որոշ տեսիրք ապագայի մասին, որը մենք այսօր վախենամ չունենք, թե ինչպիսին ենք մենք տեսնում մեր գիտությունը, ինչպիսին ենք տեսնում մեր երկիրը, մեր ապագան։ Եվ այդ տեսիրքի շուրջ մենք պետք է համախմբենք, միայն այդ դեպքում այն մարդիկ, որոնք որոշումներ են կայացնում, կհավատան, որ այդ որոշումների արդյունքում ինչ-որ բան կստեղծվի։ Այսօր, եթե պարզ բան ասեմ, եթե դուք բյուջեից պետական որևէ կառույցի հետ, ներառյալ պաշտպանության նախարարություն, ուզում եք պայմանագիր կնքեք ինչ-որ արտադրանք ստեղծելու համար, և այդ արտադրանքը ստեղծելու մեջ կա ռիսկ, որ հենց գիտությունն է, իսկ գիտությունը միշտ ռիսկ է, որտև այնտեղ անորոշություն կա, անհայտի հետ գործ ունես, ապա եթե հանկարծ ինչ-որ պատճառով ձեր գիտական հետազոտությունների արդյունքում դուք հանգեք այն արդյունքի, որ նպատակահարմար չէ անել, ինչի համար դուք պայմանագիր կնքել, ձեզ կուղարկեն դատախազություն և ձեզ հավանաբար կհետապնդեն, որովհետև դուք բյուջեին վնաս եք հասցրել։ Եվ դա այդ նույն մտածողությունն է, որ կարևոր չէ, ես ոչինչ չեմ ուզում քեզանից, դու սարքի ինձ միջակություն, պետք չի գլխիցդ վերև թռնես, պետք չի ռիսկի դիմես, ես բայց իմ գումարի տված դիմաց, գումարի դիմաց, բեր դիր իմ առջև որևէ բան։ Դա զարգացման մտածողության բացակայությունն է ընդհանրապես հանրության մեջ ամենուրեք։ Եվ օրենսդրություններ է այդպես կառուցված, որ փաստորեն դրդում է դեպի այդ մտածողությունը բոլորի ներառյալ պետական որոշումներ կայացնող մարդկանց։ Եվ սրա հետ պետք է լուրջ աշխատանք վարել, որպես սա փոխվի։ Ասեմ, որ գիտությանը հատվածող տոկոսը սովորաբար վերաբերում է մաքուր գիտության հատկացված տոկոսին։ Երկրներում, եթե ասում են, այսքան բյուջեից հատկացվում է, դա հատկացվում է բացարձակ գրանտային սկզբունքով, առանց որևէ նպատակի։ Սակայն այն բոլոր զարգացած երկրներում, որոնց մենք թվարկում էինք, գիտության ճնշող մեծամասնությունը, հիմնական գումարը, որ գալիս է դեպի գիտություն, գալիս է տարատեսակ կիրառական հետազոտական նախագծերի շնորհիվ, որոնք նախաձեռնում են և մասնավոր և պետական կառույցներ, և միջպետական ծրագրերի շնորհիվ, որոնց շնորհիվ այդ ոլորտում գործում է բազմաթիվ ֆորմալ ոչ գիտնականներ, բայց հետազոտություններով զբաղվում մարդիկ, որոնք կոնկրետ արդյունք են տալիս։ Մեզ մոտ այդ ոլորտն է շատ խճուկ վիճակում, եթե դուք նայեք, թե Հայաստանի արտադրած ապրանքից ճնշող մեծամասնությունը ինչ տեսակ է, այնտեղ գիտական բաղադրիչը նոու-հաուն շատ փոքր է։ Ես անընդհատ զբաղված եմ նրանով, որ ինձ հրավիրում են տարբեր ստարտափների մրցույթները դատելու որպես դատավոր, անընդհատ նույն դեմքերն են գալիս, որտեղ ստարտափները կարիք ունեն գիտական նյութի, որի հիմա վրա իրենք նոու-հաուի, որից հիմա վրա իրենք բիզնես կառուցին, չկա դա։ Հիմա ազգային մոլ է բացվել, գնացեք տեսեք ընդեղ ինչ են վաճառում։ Մեր ազգային ապրանքի 90% հուշանվերներ են և ուտելիք, այլ բան այնտեղ ցավոք չեք տեսնի։ Սրա հետ լուրջ աշխատանք է պետք վարել բոլոր մակարդակներ, որպեսզի մեր տնտեսությունը, մեր մտածողությունը դառնա գիտահեն, մենք բոլորս պատրաստ լինենք գնալ ռիսկի, որտեղ գիտությունը ռիսկ է, և գիտակցելով դա չվախենալ բացասական արդյունքից, որտեղ բացասական արդյունքն է գիտության մեջ, շատ լավ արդյունք է։ Սա առաջին կետը, որի մասին ուզում եի խոսել։
Երկրորդ կետը վերաբերում է նրան, որ գիտությունը պետության անվտանգության կարևորագույն մասն է, ոչ միայն այն պատճառով, որ ապահովում է անմիջական անվտանգության գործիքները, զենք եւ այլն եւ այլն, այլ նաեւ դարձնում է պետությունը, ձեր պետությունը կարևոր աշխարհի համար. Այն երկրները, որոնք 21-րդ դարում ստեղծում են գիտելիք, կարևոր են. Այն երկրները, որոնք գիտելիք չեն ստեղծում, երկրորդական են. Աշխարհը հստակ գնալով անջրպետը աճում է, վաճառվում է երկու տեսակի պետությունների՝ սպառող եւ ստեղծագործող։ Եթե մենք չհայտնվենք ստեղծագործող պետությունների ցանկում, որոնց համար աշխարհը կռիվ կտա, որպեսզի դրանք պահպանեն, որտեղ իրենք արժեք են, որտեղ իրենք ներառված են բազմաթիվ արժեքի շղթաների մեջ, եւ գիտական եւ ոչ գիտական եւ տտեսական, մենք հայտնվենք սպառող երկրների մեջ, նշանակում է կդառնանք մի ինչ-որ քաղաքական խաղերի խաղալիք, մեզ կբաժանեն, տնորինեն այնպես, ինչպես համարեն իրենց շահերին ավելի հարմար։ Եվ երրորդ կետը, որ ուզում եմ ասել, դա այն է, որ եթե մենք խոսեցինք կրթության մասին, սակայն եթե գիտությունը Հայաստանում չզարգանա, չի զարգանա կրթությունը, եւ մենք կմնանք էլի այսպիսի միջակ վիճակում, եւ ընդհանրապես ասեմ, այդ միջակության մշակույթը մեզ մոտ շատ է արմատ գցել, մենք ամենթաց ձգտում ենք միջակության, մենք բոլոր գերազանցության ծրագրերը չենք սիրում, մենք մեր առաջ գնացած մարդկանց հետևից կարող քարով խփենք գցենք, այդ դա էլ մեզ մոտ կա, բայց այդ նշաձողը, որակը կրթության մեջ ապահովում է գիտությունը, որովհետև լավագույն ուսանողը չափվում է իր մակարդակը գիտերիքների եւ կարողությունների գիտության պահանջներով, որովհետև այլ ոլորտներ հաստատ ավելի ցածր պահանջ են ներկայացնելու, եւ ուսանողն է սովորից, եթե չի երազում դառնալ գիտնական, նա լավ չի սովորի։ Եթե ուսանողը համասանում սովորելիս երազում է դառնալ բիզնեսմեն, գումար վաստակ, նա լավ չի սովորի։ Նա լավ կսովորի միայն եթե իր ապագան կապված իր այսօրվա գիտելիքի հետ շատ անմիջականորեն, եւ նա տեսնում իր համար ճանապարհ, բայց դա երկրորդ բանը կա։ Գիտության հունով, գիտության բովով չանցած մարդը, կյանքում հետազոտություն չարած մարդը տկար է որպես մտածող, որովհետեւ քննադատական մտածողությունը, վերլուծելը, բազմաթիվ կարողություններ, որոնք անհրաժեշտ են հանրության մեջ, անհրաժեշտ են բիզնեսում, ձևավորում են, երբ որ դու կատարում ես հետազոտություն եւ դու ծանոթանում ես գիտության հետ ոչ միայն գրքով, դասագրքով անգիրանելով, այլ փաստացի հետազոտություն անելով։ Ես կարողացել եմ կանալ կյանքում, որտեղ ավարտել եմ գիտահետազոտական ինստիտուտ։ Ես գիտական ինստիտուտ ուզում ասեմ, եւ հետազոտական եկա Մոսկվայի ֆիզիկա-տեխնիկան եւ գիտական եւ հետազոտական ինստիտուտներ։ Ես հիմա սովորում եմ Անգլիայի համալսական քոլեջում եւ կատարում եմ հետազոտություն 50-ից ավել տարիքում ուսանող որպես։ Ուզում ասած, շատ կարևոր կարողություն է, որ պետք է անպայման հիմնականում մեր ազգաբնակչությունը կարողանա դրանով անցնել եւ գիտակցել դա ինչ է։ Առանց դրա մենք չենք ունենա ընդհանուր զարգացվածություն։ Եվ ամփոփելով խոսքս ասեմ, որ իմ կարծիքով մենք պետք է գիտությանը վերաբերենք որպես ինքնանպատակի։ Չի կարելի գիտությունից պահանջել արդյունք։ Գիտությունը, ես համաձայն եմ այդ գաղափարի հետ, նորը ստեղծելու մշակույթ է։ Ինքը ստեղծում է, որովհետև մարդ հետաքրքրված եւ շագարգրված է մի բան ստեղծել։ Կան մարդիկ եւ կլինեն մարդիկ, մեզանում դեպի դրանք կան, որոնք ի վիճակի են գիտության արդյունքը վերածել գումարի կամ վերածել արդյունքի product-ի։ Այդ մարդիկ հիմա կան, իրենք վազվզում են, փնտրում են նման արդյունք, բայց չեն գտնում։ Եվ այդ շղթան կձևավորվի։ Մենք հիմա այդ շղթայի մեջ ամենամեծ ցավը մեր ոչ թե նրանք են, որոնք գիտելիքը կվերածեն կոնկրետ արդյունքի, այլ նրանք, որ գիտելիքը ստեղծում են, որտեղ դրանք քիչ են, եւ իրենց ֆինանսավորումը թույլ է, եւ իրենց այդ ոլորտ գալու ցանկությունը շատ փոքր է։ Ես կարծում եմ, որ բնականաբար պետք է ֆինանսավորումը գիտության ավելացնել, դա պետք է լինի առանց որևէ իմ խորահամոզմունքով, առանց որևէ նախապայմանների, բայց նաեւ պետք է լուրջ մտածել նրա մասին, որպեսզի մենք բոլորս այստեղ նստածներս աշխատենք հանրության մտայնությունը փոխել ուղղությամբ, որպեսզի մարդիկ սկսեն չվախենալ ռիսկերից եւ սիրել գերազանցությունը, սիրել բարձր նպատակները, սիրել անհավանական բաները, ասենք համարենք, որ առաջին աստրոնավտներից մեկը, որը կգնա Մարս, կլինի հայազգի աստրոնավտ, օրինակ նման մի բան, եկեք երազենք իսկապես եւ մեր առջեւ բարձր նպատակներ դնենք։ Շնորհակալություն։ Շնորհակալություն պարոն Փախչանյան։ Ամբիոնի մոտ եմ հրավիրում Արթուր Իշխանյանին, ֆիզիկայի ինստիտուտի թղթակից։